Հոկտեմբերի 3-ին Արամ Խաչատրյան համերգասրահի բեմում տեղի կունենա համերգ, որը նվիրված կլինի Հայաստանում ֆրանկոֆոնիայի համաժողովին։ Ու թեպետ համերգում ներգրավված երկու ստեղծագործություններն էլ պատկանում են սովետական կոմպոզիտորների գրչին։ Պատճառը համերգը ֆրանկոֆոնիայի համաժողովին միացնելու մենակատարն է։ Էմանուել Պայուն հրաշալի ֆլեյտահար է, ով ներկայումս աշխարհի կարևորագույն ֆլեյտահարներից է, ապրում եւ ստեղծագործում է Ֆրանսիայում։ 22 տարեկան հասակում Էմանուել Պայուն դարձավ Բերլինի ֆիլարմոնիկ նվագախմբի հիմնական ֆլեյտահար, որը բնականաբար շատ քչերին է հաջողվում այդ տարիքում։ Կարծում եմ, մեզ համար մեծ պատիվ կլինի նման մենակատարին առաջին անգամ ողջունել Հայաստանի բեմում, առավել եւս այն փաստի շնորհիվ, որ Էմանուել Պայուն կատարելու է Հայաստանի ֆիլարմոնիկ նվագախմբի հետ Արամ Խաչատրյանի կոնցերտը։ Թեպետ Արամ Խաչատրյանը չունի օֆիցիալ կոնցերտ ֆլեյտայի եւ նվագախմբի համար, մեծ թվով ֆլեյտահարներ կատարում են Խաչատրյանի ջութակի կոնցերտը եւ ասում են անգամ, որ ի սկզբանե այս հայտնի ստեղծագործությունը սկսվել եւ մտահղացվել է որպես ֆլեյտայի կոնցերտ։ Այդ իսկ պատճառով որոշ տեխնիկական առանձնահատկություններ շատ հեշտ իրագործելի են այդ գործիքով, առավել եւս ստեղծագործության հենց սկիզբը։ Խաչատրյանի կոնցերտը գրվել է 1940 թվականին համագործակցությամբ Դավիթ Օյստրախի հետ։ Օյստրախին է պատկանում կոնցերտի խմբագրությունը, ինչպես նաև կադենցիայի մի տարբերակը։ Համերգում ներգրաված երկրորդ ստեղծագործությունը Դմիտրի Շոստակովիչի 5-րդ սիմֆոնիան է, որը գրվել է 1937 թվականին, այսինքն Խաչատրյանի կոնցերտի եւ Շոստակովիչի սիմֆոնիայի միջև ընկած է ընդամենը 3 տարի։ Այդ երկու ստեղծագործություններն էլ շատ հատկանշական են սովետական երաժշտության համար այդ ժամանակաշրջանի եւ շատ առուններով առնչվում են մի այսպիսի կոնցեպցիայի արվեստում, որը կոչվում է սոցրեալիզմ։ Թեպետ սոցրեալիզմը շատ վառ ձևով հստակ ուրվագծված է գրականության մեջ եւ գեղարվեստի մեջ, երաժշտության մեջ դրա եզրերը շատ ավելի ողորկ են։ Երաժշտության մեջ սոցրեալիզմը հավանաբար հանգեցված է միայն երաժշտության համեմատական պարզության, ֆոլկլորի հետ որոշակի առնչությունների, ինչպես նաև երաժշտական ձևի դասական կազմավորվածությամբ։ Այդ առումով շատ հետաքրքիր է, որ իրար այսքան մոտ եւ անշուշտ իրար ծանոթ երկու կոմպոզիտորի այդ ստեղծագործությունները, որոնք արտահայտում են նաև իրենց հեղինակների ներաշխարը, գրված են քիչ թե շատ միևնույն մտածողության շրջանակում, սակայն այդքան տարբեր են իրարից հոգեբանորեն։ Արամ Խաչատրյանի համար երաժշտությունը չափազանց բնական process է եւ երաժշտություն ստեղծելը նույնպես չափազանց բնական process է։ Միևնույն ժամանակ Շոստակովիչը շատ ավելի մեծ հակում ուներ ինտրոսպեկցիայի, շատ ավելի մեծ հակում ուներ ինքնավերլուծության եւ անթադ նայում էր դեպի իր ներսը։ 36 թվականին Ստալինյան ժամանակաշրջանի կիզակետում հայտնվում է Պրավդա թերթում մի հոդված, որը ուղված է Շոստակովիչի դեմ, եւ հոդվածի ռուսերեն վերնագիրն է Սումբուր վմեստը մուզիկի, որտեղ խիստ քննադատության է ենթարկվում հենց Շոստակովիչի երաժշտությունը։ Շոստակովիչը ապրում է տևական դեպրեսիա։ Այդ օրվանից ի վեր, մինչև Շոստակովիչի կյանքի վերջ, նրան ուղեկցում է վախի մթնոլորտը։ Եվ 5-րդ սիմֆոնիան, որը գրված է այդ հոդվածից քիչ թե շատ անմիջապես հետո, այսինքն առաջին խոշոր ստեղծագործությունն էր հոդվածից հետո, կարծես երկդիմի ստեղծագործություն լինի։ Մի կողմից սա Շոստակովիչի ճակերտավոր ներողությունն է այն բոլոր հատկանիշների համար, որոնք իրեն վերագրում էին իշխանությունները որպես թշնամական, մյուս կողմից դա վերջին ճիկն է ստեղծագործության մեջ մնալու անհատ եւ մնալու ազնիվ։ Այսօրվա քննադատները դժվարանում են ասել, արդյոք այս ստեղծագործության մեջ Շոստակովիչը մնացել է ինքը, թե Շոստակովիչը ինչ-որ կոմպրոմիսների է դիմել իշխանության հետ կամ լսարանի հետ կամ նվագողների հետ, իշխանությունների հետ եւ այլն։ 5-րդ սիմֆոնիան քառամաս կառուցվածք ունի,
որտեղ կենտրոնական դերը խաղում է երրորդ մասը, ամենաերկար մասը եւ թերևս ամենաողբերգական մասը։ Եվ շատ առումներով ժամանակակից վերլուծաբաններ նկարագրելիս սիմֆոնիան ուշադրություն են դարձնում այն փաստի վրա, որ ցնծությունը, որը համաձայն սոցիալիզմի արվեստին պետք է որ հանգուցալուծումը լինի ցանկացած ստեղծագործության եւ որը նաեւ ներկայացված է 4-րդ մասում, ինչ որ առումով անազնիվ է, ինչ որ առումով ինքնապարտադրանքի արդյունք է։ Միևնույն ժամանակ Շոստակովիչը հանճարեղորեն տիրապետում է թե երաժշտական ձևին եւ թե նվագախմբին, եւ վստահ եմ, որ անկախ նախապատմություններից երաժշտությունը բոլոր առումներով ընդունակ է բերկրանք պատճառելու ընկնդրին։